Ով նսեմացվեն և նեյտրալացվեն։ Ես չգիտեմ, թե այդ հայտարարությունը դույզն ինչ հիմք կա, թե չկա։ Եթե կա, այդ հայտարարությունը չեր արվի, այլ վաղուց ի վեր կոռուպցիոն դատարանի բան։ Սրբազան ինչ են իշխանությունները այսքան սարսափած եպիսկոպոսատ ժողովին։ Չէ, սարսափած չեն եպիսկոպոսատ ժողովին։ Ամեն գնով փորձում են։ Հասկանում եք, սա մի ծրագիր է եկեղեցու դեմ, եւ այդ ծրագրի ընթացքում ամեն կերպ ուզում է ապացուցվել, որ եկեղեցին պիտի անի այն, ինչ որ մենք ենք ուզում, որ եկեղեցին պիտի դառնա պետության մի կցուրդ։ Եվ այդ կցուրդը պիտի շարունակի այն քաղաքական ուժերի ցանկությունը, որ իրանք ունեն։ Գիտեք, կաթոլիկ եկեղեցում մի կարևոր դրույթ կա իրենց կատեխիզմի մեջ, դոգմատիկ դրույթ կա, որ կաթոլիկ եկեղեցուց դուրս չկա փրկություն։ Հին թարգմանություններով չիկ փրկություն արտաքո կաթողիկ եկեղեցու։ Այսօր նման մի դոգմա մեր երկրում էլ է կարծես թե։ Չկա փրկություն որոշակի քաղաքական թիմից դուրս։ Իրավիճակի հանգեցալուծում ինչպեսին պիտի լինի սրբազան։ Եկեղեցու շուրջ ստեղծված իրավիճակի հանգեցալուծում ինչպեսին պիտի լինի։ Սիրելիս, ինձ հարցեր եք տալիս, որը ես չեմ կարող պատասխանել, ես չեմ կարող պատասխանել, եւ կարծում եմ, եթե նույնիսկ վերին ուժերին հարցնենք, նրանք էլ կդժվարանան պատասխանել դրան, բայց ամեն պարագային եկեղեցին անկոտրում է, եկեղեցին իր հազարամյակների ավանդության, իր հազարամյակների նվիրվածության, իր տիրոջը, իր ազգին եւ իր պետությանն ու պետականությանը փոքր ինչ չի ընկրկելու եւ նահանջելու եւ պահելու է այն, ինչ որ դարերով, հազարամյակներով ստեղծել է հայ եկեղեցին եւ պահել է հայ եկեղեցին։ Սրբազան որևէ հանդիպում նախատեսվում է ստեղծված իրավիճակի հանգեցալուծման նպատակով եւ ինչ օրակարգ։ Ոչ, որովհետեւ իշխանությունները մեկ օրակարգ ունեն ընդհանրապես։ Փոխելու ամենայն հայոց կաթողիկոսին, որը իրենց իշխանությունից դուրս է ընդհանրապես սահմանադրությամբ, օրենքով եւ բոլոր տեսակի օրենքներով։ Սրբազան հայր այս ընթացքում ներողություն խնդրում այն 10 եպիսկոպոսները, ովքեր ներկել են Նիկոլ Փաշինյանին, այլ արել են վեհապարին հանդիպելու, խոսելու կամ ձեզ եւ նաեւ ներքին գործերի նախարարը հայտարարեց, որ բարձրաստիճան հոգեվորականները եւ ոչ միայն դիմել են իրենց, ինչու որ իրենց կյանքի վտանգ է սպառնում, այդ ինչ պատճառով է, որ ԱԱԾ-ականները, ոստիկանները իրենց անվտանգությունն են հսկում։ Մենակ ձեր անվտանգությանը վտանգ սպառնում չի։ Ոչ, իմ անվտանգությանը չի սպառնում, որովհետև ես ունեմ իմ պաշտպան։ Եվ ամենակարևորը միշտ անվտանգությունը սպառնում է մարդու խղճին եւ հոգուն։ Եվ եթե խիղճդ մաքուր է, ոչինչ կարող է քեզ վտանգ անել։ Իսկ այն հայտարարությունները, որ արվում են, դրանք նորից էլի հայտարարությունները պաշտպանելու համար իրենց քաղաքական թիմի օրակարգի իրականացման։ Սրբազան հայր, եպիսկոպոսատ ժողովը ասացի քննարկումը չի մասնակցելու, կոչվելու է եպիսկոպոսատ հավաք, արդյոք հավաքի Հարցը կոչվելը չեն այլ արդեն իր կարգավիճակով արդյոք այդտեղ քվորում ապահովելու խնդիր կա թե չէ, կամանդակարգն ինչպիսին է եւ ժողովում որոշում կայացվելու էր թե ոչ, հավաքի դեպքում կայացվում է որոշում թե ոչ, եթե որոշում հավաքի դեպքում որոշում վճիռ չի կայացվում։ Միայն ներքին իրենց օրակարգի համար, ասենք թե նույնիսկ հավաք եթե լինում է հավաքներ, պիտի ինչ-որ օրակարգ ներկայացնի եւ այդ օրակարգը բնականաբար բոլորի հավանությամբ եթե լինում է, դա կարող են կոչել որոշում, բայց որոշում ոչ թե վերդիկտ կամ վճիռ իմաստով է, այնպես որ
Սովորական լինելու է մեր եպիսկոպոսների հավաքը, բնականաբար ոչ թե հավաքվելու են անտեղ իրար կարոտած լինելով ինչ-որ ձևով ժամանակ անցկացնելու, այլ շատ հստակ է։ Եպիսկոպոսները այդ օրերին իրենց աղոթական միասնությամբ, որովհետև մեր օրակարգի մեջ հատուկ նաև աղոթական մասը կա, ծրագրի քննարկելու են մեր եկեղեցու այսօրվա որոշ հարցեր եւ հատկապես շատ լավ գիտեք ամենաակտուալը ինչն է։ Սրբազան հայր, վեհապար հայրապետի տրամադրությունը ինչպիսին է հաշվի առնելով երեկվա բարույր Եթե ասեմ մենք այսօր սև ենք հակել, որ սուքի մեջ եք կհավատակ, բնականաբար գիտեք բաներ կան, որոնց որ վերաբերվում ես պարզապես լավ էդ էլ արեցիք հետո։ Սպասան կարծում հարցերս բարդ։ Ես էլ եմ կարծում, ինձ հետ շատ են սիրում շփվել, բայց ամենայն դեպս։ Սպասան հայր Ադրբեջանի հոգևոր առաջնորդն էր անդրադարձել վեհապար հայրապետին, նշելով, որ նրանք պահանջում են գերիների վերադարձ, պատանդարված քաղաքացիների վերադարձ, այդ կերպով եւ դառնում է վեհապար հայրապետը պատերազմի սպառնալի։ Ձեզ ասեմ, Ադրբեջանի հոգևոր առաջնորդը ոչ թե նոր է անդրադառնում ամենայն հայոց կաթոլիկոսին, այլ հատկապես պատերազմից հետո 21 թվականի մեր եռակում հանդիպումից հետո ինքը այլևս հաղթանակացի դերում է իրեն զգում եւ ամեն տեղ հայտարարում է եւ լինի դա Վատիկանում, լինի միջազգային տարբեր հարթակներում եւ իր բողոքը, եթե հիշում եք, հունիսի 11-ին ուղարկած եկեղեցիների համաշխարհային խորհուրդ, որտեղ որ ինքը հայ եկեղեցին համարում է, որ հայ եկեղեցին ամենահիմնական ռևանշիստն է, սեպարատիստն է եւ այս ռեգիոնին վտանգ սպառնացող հիմա էլ խաղաղությանը, որովհետև բնական է ռևանշիստը եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ։ Ես ձեզ ասեմ, այդ մեզ համար նորություն չէ։ Միայն ցավ է, որ դրա արձագանքները մենք նույն ձևով լսում ենք մեր ազն ժողովրդի զավակների կողմից։ Սրբազան հայր ներողության այն բարձրաստիճան հոգևորականները, որոնք միացել են Փաշինյանին այսպես պայքարի եկեղեցու դեմ, տեղյակ եք արդյոք նրանց սպասում են կարգավորություն, թե ոչ, որովհետև գիտեք համացանցում նաև այդպիսի կարծիքներ, առաջարկություն կա վեհապարի։ Սիրելիներս, որքան հայ անգամ կարծիք։ Եվ ընդհանրապես ես միշտ մի խոսք եմ ունեցել, որ այսօր ուզում եմ կրկնել եւ շատ անգամներ ասել եմ, որ սովորաբար մարդիկ եկեղեցի գնում են իրենց փոխելու եկեղեցու մեջ, բայց հայ մարդը գնում է եկեղեցին փոխելու նպատակով։ Սա գիտենք, որ այսօր որքան հայ, այնքան կարծիք, որքան հայ, այնքան որոշում։ Բնականաբար այս ամենի մասին մենք էլ այդքան ապիկար չենք, որ չմտածենք, չորոշենք ինչ անելու, բայց գիտեք ինչ է, եւ վերջը թույլ տրվի եկեղեցին իհարկին ժամանակին ինչ որ պետք է պիտի Շնորհակալություն։ Շնորհակալություն։